Հաստատվել է ռազմական գործողությունների հետևանքով նյութական վնասքրած ֆիզիկական եւ իրավաբանական անձանց պետական ֆինանսական աջակցության կարգը։ Կադաստրի եւ պետական գույքի կառավարման կոմիտեի ղեկավարի խոսքով շահառակիցներից դիմումներ ընդունել Ստեփան Ակերտի ու Երևանի գրասենյակներում։ Արդեն իսկ ունտումացը 2348 դիմում, որից 1348-ը արդեն իսկ մտքաղված է էլեկտրոնային համակարգ։ Համաձայն արդեն ստացված էլեկտրոնային դիմումների նյութական վնասի չափը ներկայումս գազում է ավելի քան 3.47 միլիոն դրամ, նախագահ հարությունյանը հստակեցրել է։ Զորահավաքին չմասնակցած քաղաքացիները պետական ծրագրից չեն օգտվում։ Համապատասխան ցուցակները պաշտպանության նախարարության կողմից դրամադրվում են, համեմատական մարսագետների կողմից ստուգվում են, նշված անձ, եթե բندرված են ներգրավված աշխատանքում, ապա դրանք զրկվում են շարունակելով թեման երկրի ղեկավարն անդրադարձել է հայերենի պաշտպանությունից խուսափած պաշտոնյաներին եւ նրանց ազավակներին։ Կառավարությունը չի գտնում, որ նրանց է տակա պաշտոնավարումը նպատակահարմար է։ Պաշտոնյաներին ազատել պաշտոնից եւ համապատասխան կարգը մեր այն հոստունները, որը տրվել են խանութսանը կատարել։ Իդեպ Միաի Մարտունի շրջանակա վանից է փախստի պատճառով կամ լասալուկության պատճառով տոնորեն դպրոցի մանկապարտեսների գլխավոր բժիշկ չի գտնեմ առաջին դեմքերը բոլորի վերաբերյալ ընտանեկան անդամների վերաբերյալ ես առանձին էլ դոկտոր վերահսկողական ծառայություն ասեմ ԱՀՆ-ին խնդրում եմ հետևեք բոլոր ղեկավարների վերաբերյալ մեր երկրում առաջին դեմքերի ընտանեկան անդամների ինչ են անում ինչով են զբաղված որտեղ են գտնվում ինչքանով են նպատակարման նրանց հետագա աշխատն ավարտում Աստրագիրի հասարակական կամ արտադրական նշանակության շենքի կորստի դեպքում գործադիրը հաշվում է կադաստրային արժեքով։ Նախագահ հարությունյանը պետական հանրահանջողովին հանձնարարել է գործակից որոշել։ Կադաստրային արժեքը շուկայականից անհամեմատ փոքր է։ Նուցցս կտինիկ այդ մարկան ստավ, որից հետո կարծիքացեք, լավ։ Հաշվրեք դուքը կուրսրալ և պետությունը ձեր նկատմամբ է վերաբերում։ Վարկային ապարտավորությունների կատարման նոր վճռագիրն արդեն ողնարկել է։ Արցախի ներդրումային հիմնադրամի պատասխանատուն ներկայացրել է այս ուղությամբ տարվող քաղաքականությունը։ Արդեն գտնվում են մշակման փուլում 36000-ից ավել դիմումներ եւ 1500 վարկերի mass-ով տրվել է արդեն ընթացք 700-ից 700 շարունների mass-ով։ Լավ միաժամանակ շարունակվում է դիմումների ընդհանուր գործընթացը և արդեն ակտիվ դերពով իրականացվելու է դյումների մշակման գործընթացը։ Քաղաքացիները բոլորը SMS ծանուցումների միջոցով ստանալու են ծանուցում իրենց վարկերի ընդհանուր առմամբ վերաբերալ։ Պետական հաշնայողოვნու մտահոգված են գոլոսված անասնագլխականակի եւ այլնյութական միջոցների չափով երկրի ռեկավարը հայտարարել է։ Գեցեղեկ ակտիվող համայնքերի ղեկավարները չեն օգտվելու պետական աջակցությունից։ Խարդախության բոլոր փորձերը լինելն ու են իրավապահ մարմինների խոշորացույցի տակ։ Նարեկ Սահակյան ներուժան Հայդապետյան Տիգրան Պետրոսյան օրն լրատվական